դար Սարգսյանին դատի են տվել մանդրամասներ

Փչատել է սպանության մեծadrankով դատապարտված հารություն Սարգսյանի ազատագրման ժամկետը Անահիտ Իսկանդարյանը նաև բաց նամակ է հղել ՀՀ հղ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, խնդրելով իր իրավասության շորջանակներում չեղյալ համարել Սերս Սարգսյանի կողմից ճնորված ներումը։ Հիշեցնենք, որ համաձայն WikiLeaks-ի հրապարակած փաստաթղթերի 2006 թվականի սեպտեմբերի 5-ին այն ժամանակ ՀՀ պաշտպանության նախարար Սերս Սարգսյանի եւ Հայաստանում ԱՄՆ-ի արտակարգ եւ լիազոր դեսման Ջոն Էվանսի ծրույցի ժամանակ Սերս Սարգսյանը հայտարարել է, որ իր հասցեին իր բարերով ասած անհիմն մեղադրանքներ հնչեցած լրագրողի բնակարան հաստավիզներ ուղարկել եւ պատժել նրան, բայց նման բան չի արել, իսկ ժողովուրդ օրաթերթն այս առնչությամբ հայտարարել է թե այդ պիսով Սերգ Սերգսյանը ԱՄՆ դեսպանին փաստել է որ հաստավիզների բանդա է պահում, որոնց կարող է հրահանգել մարդկանց նկատմամբ հաշվեհար դարտեցնել։ Էստ Արկադի Վարդանյանին, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերգ Սերգսյանը Ռուսաստանի հատուկ ծառայությունների հավակագրյալ ղորցակալներն միգուցե նաեւ հաստիկային Հայկական պատվիրակությունը հասավ իր նպատակին Ռուբեն Ռուբինյան Քիչ առաջ ԵԽԽՎ-ն քվիարկության ընթունեց Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների գործունեության Բանաձևը։ Բանաձևի տեքստում հայկական patվիրակության առաջարկած բոլոր փոփոխություններն ընդունվեցին, ադրբեջանական patվիրակության բոլոր առաջարկները մերժվեցին։ Քննարկման ընթացքում համազեկուցողները եւ միուս ելույթ ունեցողները շատ բարձր գնահատեցին Հայաստանի ընտրած ժողովրդավարական ճանապարհն ու բարեփոխումները։ Բանաձևը հիմնականում անջադարձել է Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների գործընթացի արդյունքում արձանագրված ձեռքբերումներին կանացվելի քայլերին ընդդրական բարեփոխումներին հակակշիռների մեխանիզմերին դատա իրավական բարեփոխումներին երկրում ծիրող քաղաքական ընդհանուր մտնոլորտին լեรัթվամիջոցների հետ կապված իրավիճակին ինչպես նաև քաղաքական դաշտում ժողովրդավարական մշակույթի ամրապնդման խնդրին իթիվս այլ կետերի բանացեվը բարձր է գնահատել 2018 թվականին քաղաքական իշխանության փոփոխությունից հետո Հայաստանում տեղի ունեցած ժողովրդավարական զարգացումը ինչպես նաև լեռնային Ղարաբաղի 44-օրյա պատերազմի արդյունքում ստեղծված քաղաքական ճ Համա որը հաղթահարվեց 2021 թվականի հունիսին կայացած խորհրդարանական անդրությունների շնորհիվ Վահաժողովա գովասանքի է արժանացրել 2018 թվականի դեկտեմբերին եւ 2021 թվականի հունիսին անցկացված համապետական անդրությունները որոնց Ձերձային նախկինում արձանագրված խախտումներից չնայած լարված հետապերազմյան մտնոլորտին արտահերթ խորհրդարանական անդրությունները գնահատվել են որպես ժողովրդավարական բանաձևում նշվում է գողունակություն առ այն որ ընդդիմությունն ընդունել է անդրությունների արդյունքները եւ չի բոյկոտել նորընտիր խորհրդարանի գործը ֆունաությունը բանաձևը ողջունել է բարեփոխումների եւ նոր նախագծերի հետամուտ իրականացումը որոնց megenարկը տրվել է 2018 թվականին հեղափոխությունից հետո ինչպես ավելի բարձր գնահատել Հայաստանի համագործակցությունը ԵԽ-ի հետ վերջին ժամանակաշրջանում ԵԽ-ի միջազգային կոնվենցիաների վավերացումը ինչպես նաեւ քրեական նոր օրենսգրքի եւ քրեական տվյալների վարության նոր օրենսգրքի ընդունումը որոնք ավելի համահունչ են եվրոպական չափանիշներին քան նախորդ օրենսգրքերը անդրադառնալով լեռնային Ղարաբաղի հակամարտությանը եւ 2020 թվականի կարա 34-րդ պատերազմին Վեհաժողովը նշել է Ազգային անվտանգության տեսանկյունից քաղաքական օրակարգում առաջացած խնդիրները, վերահաստատել է հայր ռազմագերիների վերադարձի հրամայականը, ոգևոր և մշակութային ժառանգության պահպանման անհրաժեշտությունը, նշելատելության խոսքի եւ գործողությունների անընդունելի լինելը։ Վեհաժողովը ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության արդար եւ տևական լուսման անհրաժեշտությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի շορջանակներում։ Վեհաժողովն ընդհանուր դերական գնահատական է տվել ինտերակային եւ օրենսդրական բարեփոխումներ հասնել հաշվի առնելով Վենետիկի հանձնաժողովի եւ ԵԱՀԿ ԺՀՄԻԳի առաջարկությունները անդրադառնալով իշխանության եւ ընդդիմության փոխհարաբերություններին Վահաժողովը կոչ է արել կողմերին համագործակցել միմյանց հետ միևնույն ժամանակ Վահաժողովը Գովասանկովը անդրադարձել Հայաստանում հակակշիռների եւ զսպումների գործող արդյունավետ համակարգքին Վահաժողովը կոչ է արել շարունակել տվյալական баրափողումների իրականացումը նաեւ ընդգծել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարեւոր դերը եւ գործունեությունը կոչ է արել նաեւ իրականացնել միջոցառումներ քաղաքն եւ մարդու արժանապատվությունն ապահովելու եւ մյուս կողմից ապատեղեկատվության եւ ատելության խոսքի դեմ պայքարելու միջեւ բալانس ապահովելու ուղությամբ ինչպես նաեւ շարունակելու ոլորտային բարեփոխումները Հայաստանի Հանրապետության ԱԺ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյան Փարուխ համայնքում հակարակորթի արྩակած արկը պայթելը համայնքին պատկանող շինության Բաքում Արցախի հանրապետության իրավապահ մարմինները շարունակում են Արցախահայցյանն ուղված հանցավոր արարքների պատասգրման եւ ապածույցների ամրագրման գործընթացը։ Այս մասին տեղեկացնում է Արցախի հանրապետության դատախազությունը։ Վերջին օրերին Արցախա-ադրբեջանական շփման գծի տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի կողմից տարբեր տպամաչի հրաձակային զինատեսակներից կրակոցներ են արձակվել Արցախի ասկերանի շրջանի Խրամորդ, Փարուխ եւ Խնապատ համայնքների ուղղությամբ։ Ապածույցների հավաքագրման ընթացքում թական դեպքն արձանագրվել է ասկերանի շորջանի փարուխ համայնքում 60 մմ դրամաչափի ականանետից արձակված արկը պայթել էր համայնքին պատկանող շինության բակում եւ պատճառել գույքային վնաս։ Միջապես հաշվարկ։ Ան միջապես հաշվարկվելու է։ Շնորհակալություն։ Կայլ հարցեր, ամենից պարզակալ։ Այո, աշան, ես խնդրում եմ, այդ մասը, ես պարոն Պօպեյանի հարցը, իհարկե, ուզում եմ շարունակել։ Միա շատ հստակ, ես ասեմ։ Այդ ամբողջական գումարը Ասեք, կան, արջի, ասնում, արջի, մեծ հստակ ասենք առաջի փուլում վերցնում ենք այսքան, ça essa %-ն արժի։ Երկրորդում չգիտեմ այսքան ենք ավելացնում, ça essa արժի, եւ ընդհանուրը վերջում մենք այդ մեծ վարկը ենք վերցնում, դրա համար ի՞նչ տոկոսա վեր վրա նստում։ Այդ եթե ապաները մի քիչ են կոմ դնենք, եւ երկրորդ հարցը, որը շատ ավելի կարևոր է, քան առաջի հարցը, հիմա մենք ça բաժք ենք վերցնում եւ պիտի հաշվանանք Պայմաններում, իրար, չ, ես պայմաններում նավանատ աշխարհը ասած խառնված էր չիես վաղը միᓱ ինչ ալինելու օրերի ընթացքում, ժամերի ընթացքում ամեն պետություն անկախ դրանից այդ աշխարհային հակամարտության մեջ ուղիղ մասնակցություն ունի թե չունի Ա, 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 ազգային բաները, բալյուտաները ֆանտաստիկ վերև ներքև են դառնում հիմա մենք այս փողը ինչի՞ ամենք բերու Կոնքրետ, դինելու, են, գիդեղ, եվ կոնկրետ ինչ ծրագիրի տակ ենք դնելու հստակ։ Այսինքն գիտեք, երբ որ մենք բյուջեի որոշ գումար ենք ծախսում, հա, հա մեր հավաքած գումարն է, կարող ենք բանան, բայց երբ որ ծարք ենք վերցնում, պիտի հատկապես սրա արդյունավետությունը եւ գծը որ ցուցում են կոգը դեմ պիտի շատ տեսանելի օգտ կենի։ Հիմա այս դեպքում այս փողը ինչի՞ համար ենք ^{*} բերում, կոնկրետ ինչ ծրագիրի տակ ենք դնում եւ կոնկրետ ինչ հարցեր ենք լուծելու շնորհակալություն ուրեմն ինչպես ասեցի, այս համաձայնագիրը դեռևս կնքվել է 2019 թվականին, որով նախատեսում է տարբեր բարբերականությամբ գումարների հատկացում Ղախվաց Արժույթի միջազգային հիմնադրամի կողմից, Հայաստանի տնտեսության եւ ֆինանսական համագարքի կայունության վերաբերյալ վերանայումներից Իմա ինչպես նշվեց, սա 5-րդ եւ 6-րդ վերանահյումներն են, նախատեսված ամཐանը 7 վերանահյում, որի արդյունքում ամեն վերանահյման ժամանակ դրամադրվել է 25 միլիոն ՀՓ-ի անգլերեն SDR։ Անտանուր արմամբ բոլոր մասնակիցները ունեն նույն պայմանները։